might initiate a quote. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ ամերիկացի լրագրող Թաքեր Կարլսոնի հարցազրույցը քննադատվում է այն բանի համար, որ նա քարոզչական հարթակ տրամադրեց Ռուսաստանի ղեկավարին, հնարավորություն տալով, որ երկու ժամվա ընթացքում նա ևս մեկ անգամ շարադրի իր տեսակետները։ Փոքսնյուզի նախկին մեկնաբան Թաքեր Կարլսոնը հայտնի է դավադրապաշտական տեսություններ տարածելու, պահպանողական աչակողմի հայացքներով հարցականի տակ է դնում նաև Վաշինգտոնի աջակցությունը Ուկրաինային։ Оно начало The southern part of Russian lands including Kiev. Ուկրաինա ներխուժելու սկզբից ի վեր գրեթե 2 տարիների ընթացքում սա Պուտինի առաջին հարցազրույցն էր ամերիկյան մամուլին, որն այսօր առավոտյան Թաքեր Կարլսոնը տեղադրել է իր կայքում։ Պուտինը կրկին պնդել է, որ Ուկրաինան սպառնալիք է Ռուսաստանի համար, քանի որ արևմուտքը Ուկրաինային ներքաշում է ՆԱՏՕ-ի մեջ։ Նա խուսափել է Ռուսաստանի ներսում քաղաքացիական հասարակության և խոսքի ազատությունների դեմ կոշտ բռնաճնշումների թեմաներից։ Պուտինը հույս է հայտնել, որ արևմուտքի աջակցությունը Ուկրաինային կթուլանա, իսկ ուկրաինացիների բարոյահոգեբանական ոգին այնքան կնվազի, որ Ռուսաստանի ռազմական նպատակները կդառնան իրագործելի։ Polyakov, the United States and European countries' leadership to stop these developments immediately. Նա ամենայն հորդորել է ճնշում գործադրել Կիևի վրա հակամարտությունը դադարեցնելու և Ռուսաստանի հետ գործարկնքելու համար։ Թաքեր Կարլսոնը հազվադեպ էր մարտահրավեր նետում Պուտինին, ով երկար դասախոսություններ էր կարդում Ռուսաստանի և Ուկրաինայի պատմության մասին, բայց արժանահավատ բացատրություններ չտալով միջազգային իրավապաշտպան խմբերի մեղադրանքների կապակցությամբ, որ Ռուսաստանը ռազմական հանցագործություններ է կատարել Ուկրաինայում կամ Ռուսաստանում անդիմադիր գործիչների Ալեքսեյ Նավալնի և Վլադիմիր Կարամուրզայի բանտարկությունների մասին, որոնց դեմ շինծու մեղադրանքները քաղաքական են թվում։ Նյու Յորքից քաղաքագետ Եվրասիա գրուպի նախագահ Յան Բրեմերը սոցցանցում գրել է, որ Պուտինը իր մեսիջները հաղորդեց այնպես, ինչպես ինքն էր ցանկանում։ No, I think that's great. Thank you, Mr. President.